Բարև, այսօր արդյունքս պիտի զրուցեմ Ավստրալիոյ հայտադի հանձնախումբի գործադիր տնօրեն Հայկ Կայսրյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև, արդեն ինչպես եք։ Լավ, շնորհակալ եմ, շնորհակալություն մեր հրավերին դարձելու համար։ 25 նոյեմբերին 3 դեկտեմբեր Երևանի Գորիսի Աբաստեփանագերդի մեջ տեղի ունեցավ հույտը հայտադի հանձնախումբերու և գրասենյակներու խորհրդաժողովը։ Նախ սկսելու համար գնանք սկսել ինչ օրակարգը։ Անշուշտ մենք ունեինք մեր ներկայացիչը, որ մասնակցեցավ, ինչպես ասիք, սկիզբ կդավ Երևանի մեջ, շարունակվեցավ մեծամասնությունը ժողովին Գորիսի մեջ, Սյունիք շրջանի, և երկու նաև մասնակիցները խորհրդակիցները մասնակցեցան Նիստերու և այցելության դեպի Ստեփանագերդ։ Օրագարկը անշուշտ բավական վերջին 1-2 տարիներու մեջ փոփոխության ենթարկված է աշխարհակայական օրեն Արցախի հիմնահարցը, Հայաստանի վիճակը նաև հարցման նշան է, և հայտադի հանձնախումբերը աշխարհի 4 կողմը, որ գսպաղին այս հարցերով, պետք է ցևով վերակաղի ենթարկեին իրենց ռազմավարությունը և մարդավարությունը հանդեպ հայտադի օրագարկերում, որ կվերապերի մեր հայրենիքին հետ, և նպատակներ, կարծիքներ փոխանակեին իրարու հետ մասնակիցները, լսեին կարևոր զեկույցներ, նաև շփվելու Արցախի և Հայաստանի ժողովրդին հետ, որպեսի վերադառնան իրենց համայնքները և ստայնեմ գադարեն իրենց առաքելությունները։ Իսկ ինչ որոշվեցավ, ինչ եզակավության եկան ժողովականները։ Գարցեմ, նախ պետք է ասվի, որ զուգատիպություն չէր, որ ժողովը դեղի ունեցավ Գորիսի մեջ և Ստեփանագերդի մեջ։ Այս մեկը գարձեմ խորհրդանշական էր, և ժողովի որոշումները, հայտարարությունները ինպաստ էին այդ եզրակացության, որ հայտադի շարժումը ներառյալ մենք, այսինքն Ավստրալիայի հայտադի հանձնախումբը, միշտ նեծուկ պիտի գանքնինք սահմանամերձ մեր հայության և անշուշտ Արցախի հանրապետության իրավունքներուն։ Բավական խոսակցություններ նաև եղավ Արցախի հիմնահարցի մասին, ինչպես գիտենք, հայտադի հանձնախումբերը ընդհանրապես կպաշտպանեին 91-ի ինքնորոշման իրավունքները Արցախի ժողովուրդը, որ իրենք անշուշտ որոշեցին հանրաքվեով, երբ անկախություն հռչակեցին սովետական միությունեն, և պետք է որոշում գայացնենք, նկատի առնելով, որ 75%-ը այդ հայրենիքին, այդ որոշումի հայրենիքին այսօր ազերի զորքերու կրավման տակ է, և մնացած անշուշտ ռուս խաղաղապահներու, որոշում պետք է գայացնենք, թե մենք որ Արցախը կպաշտպանենք այսօր, և անշուշտ պետք է մնանք ժողովրդի հետ, և երբ որ ժողովուրդը իր ինքնորոշման իրավունքները արդահայտեց 91-ին, ինչպես որ արդահայտեց, պաշտպանը պիտի ելա այդ ժողովուրդը այդ կամքին, և մենք իբր հայտադի հանձնախումբեր ժողովուրդին կամքին։ Մենք կնկատենք Արցախի հանրապետությունը, ինչպես հրճագվեցավ 91-ին, մեր հայրենիքեն անբաժան մաս։ Ինչպես ասիք, երկու տարվա ընթացքում շատ բան փոխված է։ Այսօր հայտադի համաշխարհային ցանցի առաջնահերթությունները ինչ են։ Ինքնորոշման իրավունքները Արցախի ժողովրդի, արցախահայության պաշտպանելը առաջնահերթություն է։ Գիտենք, որ գարձեք Ալիևի ռեժիմը այդպիսի քայլերու դիմաց է Հայաստանի Հանրապետության սահմաններին ներս, որպեսի ձևով մորցնե մեզի իբր հայ ժողովուրդ Արցախի մասին, կամ մեկ կողմ անցնե այդ հարցը,
եւ կետրոնանա պաշտպանելու Հայաստանի Հանրապետությունը, բայց մենք իբր հայթադի հանձնախումբեր պետք է պաշտպանենք մեր հայրենիքը, այսինքն հայթադի շարժումը արեն 5-10-ամյակներ շարունակ, եթե ոչ 6 արևմտյան Հայաստանի մասին չենք մորցած խոսիլը, այսինքն ցեղասպանության ճանաչումի արշավը, որ մենք կգադարենք, շատերուն համար իրադեսական չէ, բայց մեզի համար երազային եւ իրավունքի հարց է։ Եվ նույնիսկ ինչպես ցույց տրվեցավ անցյալ տարվա սեպտեմբերեն, նոյեմբեր, ապահովության հարց է, որովհետեւ երբ անբադիժ մնան ցեղասպանության որջակորձները, անոնց հետևորդները գրնան փորձել նույն քայլերու թիմել, ինչպես որ դեսանք եւ մինչեւ օրս կտեսնենք։ Ուրեմն մեզի համար առաջնահերթություն է նաեւ այդ ցեղասպանության ճանաչումը եւ գաբել այդ ցեղասպանությունը Արցախի ներգա իրավիճակին, Հայաստանի ներգա իրավիճակին, իբր շարունակականությունը այդ փանթուրքիզմի քաղաքապարախոսության, որովհետև ճիշտ այդ էր, որ մեր առջև կդավ ժողովուրդնիս այդ ժամանակաշրջանին։ Ուրեմն մեր, այսինքն աշխատանքները մեր քաղուտներուն ներգայացնելու, համայնքներուն ներգայացնելու առաքելությունն է, որ ունենք, եւ մեր համայնքները ցեղասպանություն են, վերաբրողներ են, անցեր են, որ իրենց արմատները գտնեն Հայաստանի մեջ, որ գարգարս, արդահան, անի, վան եւ նաեւ գար հադրուտ, շուշի, Կեդաշեն, Շահումյան եւ այս բոլորը մենք պետք է պաշտպանենք։ Ուրեմն պաշտպանելու համար մեր առաջնահերթությունները պետք է լա հայ ժողովրդի իրավունքները փոխած։ Հայ թադը ճիշտ այդ է, հայ ժողովրդի իրավունքներու պաշտպանությունն է։ Արցախի ժողովրդի նորոշման իրավունքները պաշտպանելն է, Հայաստանի Հանրապետության ներգա սահմանները պաշտպանելն է, եւ ժողովրդին լսնել մեր հայրամյա թադի մասին, եւ նաեւ այդ շահերը պաշտպանելն է։ Շատ լավ։ Ինչպես գիտենք, ուսակցության հոյթայի եւ Հայաստանի իշխանության հարաբերությունները բավական լարված է, ցելու համար գրեթե գոյություն չունին։ Բայց հակառակ այսօր համակորզակցություն հարաբերություններ կան հանձնախումբերու, հայթադի հանձնախումբերու եւ արդակին կորզոս նախարարության միջեւ։ Այո, արդեն անշուշտ, այսինքն մեզի համար pedagogությունը եւ իշխանությունները միշտ գործած են կիրառմե զադել։ Մենք իբր հայթադի հանձնախումբեր մեր կորզը չէ մխրջվել Հայաստանի ներքին քաղաքականության մեջ, բացի երբ այդ քաղաքականությունը գեշեղե մեզի հայթադի պաշտպանության այդ առաքելության, ներգայիս շփախտապար այդ իրավիճակն է, եւ մեզի այդ մեկը հետաքրքրե, ոչ թե մեր Հայաստանի գազմագերբության ընդդիմության թիրքը լալը, իշխանության թիրքը լալը, այդ մեկը բոլորովին երկրորդական եղած է, հոյիտան եւ հիմնած է հայթադի շարժումը, այդ մեկը նվիրած է հայ ժողովրդին, նվիրած է համայնքներուն, որպեսի ներգայացնեն հայթադի հանձնախումբները իրենց համայնքներուն, եւ մեր համայնքները անգասկած համացայն չեն ներգա իրավիճակին, ներգա այդ քաղաքականության երեսներուն, որ զիջողական քաղաքականություն գվարեն, մանավանդ երբ այդ զիջողությունը հարցման տակ կթնե մեր հայրենիքը, այդ հայրենիքը, որ մեր բոլորին համար Հայաստան, Արցախ, Սպիրկ, Սերդե մդերիմ է։ Ուրեմն բեդության հետ, այսինքն արդակին գործոս նախարարության տարբեր թեսպանադուներու հետ եւ այլն, մենք ունենք մեր հարաբերությունները, իրենք գիտեն մեր թիրկորոշումները եւ գիտեն ինչ հարցերու շուրջ կնան համակորզակցիլ մեր հետը, եւ մեր բարդականությունն է, որ մույս հարցերուն շուրջ նաեւ լսենք, թե մեր թիրկորոշումը ինչ է։ Այսինքն, եթե երթանք այդ 2010-ի պրոտոկոլներու ժամանակ օրվա իշխանությունները, որ նաև հարցեր ուներ հայթադի շարժումին հետ,
նկատի առնելով այդ փաստաթուղթերը ինչ տեսակ հարցերու կանտրադառնային ցեղասպանության հարցի, Արցախի հիմնահարցի եւ այլն, օրվա նախագահը միայն որոշումները չգայացուց եւ Երևան չի նստեցավ, ինքը նաեւ բդդեցավ սպիրկի դարբեր համայնքները, որովհետեւ գիտեր, որ այդ հարցերը, որում մասին ինքը պետք է որոշումներ առնել, նաեւ խնդրու առարգային սպիրկի համար։ Ուրեմն, երբ իշխանությունները այս բոլորը կընդունին, մենք նաև մեր բարդականության դեր ենք եւ կգադարենք մեր կորձը։ Ասեմ նաև, ինչպես համագործակցինք մենք բեդության հետ, միջ խորհրդարանական խմբակներ կա, որ թե կներկայացնեն կառավարության ներկայացուցիչներ, ընդդիմության ներկայացուցիչներ եւ այլն, եւ այդ միջ խորհրդարանական աղբյուրը մենք միշտ կենթանի բահած ենք։ Ավստրալիա խորհրդարանականները հաջախագի գաբի մեջ են իրենց Հայաստանի խորհրդարանի փող խմբակներու ներկայացուցիչներու հետ, եւ այցելած ենք նաեւ Հայաստան ներկայացուցիչներով եւ անցյալի իշխանություններով, եւ տաշնակցությունը, եթե ընդդիմություն է կամ իշխանություն է, մեզի համար այդ մեկը չի խանգարեր այդ աշխատանքը, որ պետք է կատարենք եւ փոխհարաբերությունները ստեղծենք զորավոր հայրենիք ունենալու համար։ Այս գաբերը պետք է կենթանի լինեն, պետք է արիտները ստեղծենք, եւ մենք այդ առաքելությունեն չենք փախիր։ Շատ լավ, խոսենք հիմա ծեր աշխատանքներու մասին Ավստրալիայում։ 2021-ին ինչ ծեր պերումներ ունեցաք եւ 2022-ին ինչ ակնկալիքներ ունիք։ Շնորհակալ եմ հարցին համար, այսինքն մենք կխոսենք մեկ շաբաթ յետք, այսինքն գնալ գլխավոր նվաճում են յետք Ավստրալիո խորհրդարանը Panacevma Panavegets խորհրդարանի մեջ, ուր բիդի խոսվեր Ավստրալիո կառավարության, եթե բիդի թիմի խորհրդարանը, որպեսի ճանչնա հայկական, ասորիական եւ հունական ցեղասպանություններու իրականությունը, եւ գրնամ ասել, որ խոսնակները, որ մասնակցեցան այդ Panavegin, պետք է մեծամասնությամբ կոնե խոսեին ին բաստ այդ ճանաչման գոչին, եւ որբեսի այդ արձականքը բավական բարձր եւ ամենեն բարձր ձեւով լսե Հայաստանի Ավստրալիա իշխանությունները, եւ բարեփախտաբար ոչ թե միայն մեծամասնությամբ, այլ միացայնությամբ մասնակցողները, թե իշխանություններու, թե ընդդիմության ներկայացուցիչները ելան եւ խոսեցան կարեւորության մասին հայկական ցեղասպանության, ասորիական եւ հունական ցեղասպանություններու ճանաչման մասին, նաեւ հստակ գոչ ուղեցին իրենց կառավարության ճանշալու հայկական, ասորիական եւ հունական ցեղասպանությունները 1915-ին իբր ցեղասպանություններ։ Բավական կարեւոր նվաճում է այս մեկը, որովհետեւ գնշանագի այսօր Ավստրալիո կառավարությունը որոշում ունի գայացնելիք, կամ պիտի իր ժողովրդին կամքին հետ մնա, որ այդ ժողովրդին ընդրած խորհրդարանը հստակ գոչ ուղղեր իրենց այսօր, որ ճանշան ցեղասպանությունը, կամ պիտի շարունակեն առարգան դառնալ Թուրքիո բռնապետական իշխանության եւ չլսել իր ժողովրդին։ Գարձեմ բավական դժվար մեկ տերմին է Ավստրալիո կառավարության այսօր, որպեսի շարունակե այդ երկրորդ տարբերակը, եւ պետք է այսօր վաղը կամ մոդաբակային ճանչնա հայկական, ասորիական եւ հունական ցեղասպանությունը։ Այս աշխատանքը անշուշտ երկար տարիներով աշխատանք է, բայց վերջին երկու տարիներու ընթացքում մեր հանցնախումբը հույներու նման հանցնախումբը եւ ասորիներու նման հանցնախումբը համագործակցության ալիքը ստեղծած էին Joint Justice Initiative անունով, եւ այդ երեք քաղուտներու ներկայացիչ մարմինները բավական
մեծ ցայն գերցանք ցկել տաշնակցային կառավարության մեջ, մեր միասնական ցայնով, մեր միասնական թիվերով, մեր միասնական գոչերով, որպեսզի այս մեկը այստեղ հասցնենք։ Անշուշտ Արցախի բադերազմի հետևանքով նաև ունեցած ենք զանազան քաղաքական նվաճումներ, ավստրալիա իշխանություններու քաղաքականությունը նախքան ազերիներու հարցակումը 2020-ի, իրենց թիրքորոշումը բավական պրո-ազերիական էր, այսինքն հակառակ որ գուզեին ՀՀԳ Մինսկ խմբակը եւ իրեն որոշած քայլերը իրականանա դեպի խաղաղություն Կովկասի մեջ, միայն գմատնանշեին տարածքային ամբողջության հարցը, որ անշուշտ կնպաստեր ավելի ազերիներու գոչերուն փանակային սեղանի շուրջ։ Պատերազմի ժամանակ եւ պատերազմեն վերջ մեր բարեկամներու միջոցով, իրենց արձականքած ցայնի միջոցով, ուղագի մեր հարաբերություններու միջոցով արդակին գործոս նախարարության հետ, ավստրալիա իշխանությունները ունին այսօր շատ ավելի հավասարակշռված քաղաքականություն, ՀՀԳ Մինսկ խմբակի հստակ գոչ ունին, որ իրենք պետք է ծեր կառնեն քայլեր դեպի խաղաղություն, եւ ոչ թե միայն տարածքային ամբողջականությունը պետք է նկատի առնվի, այլ նաեւ պետք է նկատի առնվի ժողովրդի նորոշման իրավունքները, որ անշուշտ կնպաստե Արցախի հայության իրավունքներուն։ Ուրեմն այս երկու գլխավոր նվաճումները գտնա միշելի բեր հայրենիքին հետ կապված, անշուշտ կա շատ ավելի փոքր նվաճումներ, Արցախի ճանաչումներ զանազան նահանգներու մեջ, Արցախի մեր բարեկամական խմբակը, որ գներար է բավական ավստրալիացի հանրազանոթ թեմքեր, հիմա հասած է 70-75 անդամներու, միշտ կխոսվի Արցախի հարցի եւ Հայաստանի ներգա հարցերու մասին, եւ նկատի առնելով, որ հարցակողական Թուրքի վրա է Ադրբեջանը եւ Թուրքիո թերը անշուշտ ավստրալիո խորհրդարանի մեջ, նահանգային տարբեր խորհրդարաններում մեջ եւ այլն, ուրեմն հակառակ որ մամուլը պետք եղած ձևով չէ, որ գարցականքե մեր հարցերում, խորհրդարանի մեջ եւ ընդհանրապես հանրության մեջ բավական հստակ է մեր հարցը եւ հավասարակշռված ձևով կներկայացվի ավստրալիա ժողովրդին։ Շատ լավ, անկախ շնորհակալություն մեր ավելի տարշելու համար եւ հաջողություն ձեր աշխատանքներում։ Շնորհակալ ենք Արիթին համար, հաջողություն ցեզի։